Գյումրիում տեղակայված ՌԴ ռազմաբազայի պայմանագրային zinc ցինցարայողը խեղտամահ է արել 37-ամյա բարուհին։ Այսօր դեկտեմբերի 24-ին սպանությունը տեղի ունեցել Շիրակի մարզում։ Ինչպես հայտնում է shamshian.com-ը, ոստիկանության Շիրակի մարզային վարչությունում եւ ոստիկանության Կումայրիի բաժնում օպերատիվ տեղեկություններ են ստացվել, որ Գյումրի քաղաքի Մանուշյան փողոցի շենքերից մեկում սպանություն է տեղի ունեցել։ Նշված հարցին ժամանել ոստիկանության Շիրակի մարզային վարչության պետ Արամ Ղազարյանը, ոստիկանության Կումայրիի բաժնի պետ Կարեն Գևորքյանը, նույն բաժնի քրեական հետախուզության բաժանմունքի պետ Հովանեսյանը, ժամանել են նաեւ Հայաստանի քննչական կոմիտեի Շիրակի մարզային քննչական Փողոցի թիվ 3 Աշենքի բնակարանում հայտնաբերել են վարչակալական հիմունքներով բնակվող ՌԴ քաղաքացի 37-ամյա Եկատիրինա Բիդին, ով ըստ դատական բժշկի նախնական եզրակացության մահացել է խեղտամահ լինելու հետևանքով։ Քանի որ ոստիկանությունում օպերատիվ տեղեկություններ է հաստատվել են եւ տեղում բարձվել էր սպանվացի եւ նրան սպանացի ինքնությունը դեպքի վայրին ժամանել Շիրակի մարզի Զինվորական կայազորի դատախազության դատախազ Մարտիրոսյանը ՀՀ քնչական կոմիտեի զինվորական քնչական գլխավոր վարչության 10-րդ կայազորային Բաշնի խումբը Բաշնի պետ Հրաճարակելյանի ավակքննիջ ավետիկ Մանուկյանի գլխավորությամբ։ Ոստիկաններն ու քննիչները բնակարանի հյուրասենյակի հատակին հայտնաբերել են Եկատիրինա Բ-ի դին բռնության հետքերով։ Մինչ տեղում աշխատում էին տվյալների բժիշկն ու ոստիկանության Շիրակի մարզային վարչության փորձաքրիա գետերը, ոստիկանության Շիրակի մարզային վարչության քրիական հետախուզության բաժնի և ոստիկանության Կումարիի բաժնի քրիական հետախուզության բաժանմունքի ծառայողները հաշված ռոպեների ընդացքում ողարզում են ենթադր ուններով նահիտնաբերվում է Գյումրի քաղաքի Շահումյան փողոցից եւ սմանություն կատարելու Կասկածանքով տեղափոխվում է Ոստիկանության Կումայդի բաժին, որտեղից էլ ներկայացվում է զինվորական քնչական գլխավոր վարչության 10-րդ կայազորային քնչական բաժին։ Կասկածյալը ՌԴ քաղաքացի Գյումրիում տեղակայված ՌԴ 102-րդ ռազմաբազայի պայմանագրային զինծառայող 20-ամյա Ալեքսեյ Պնե, ով վարչականական հիմունքներով բնակվում էր Եկատիրինա բ-ի հետ սpanվածը Պարուհիեր։ Հայկական կողմը Ադրբեջանին է ներգայացել խաղաղության պայմանագրին առնչվող նոր առաջարկություններ ու սպասում է արձագանքի։ Ըստ Ձես Ադրբեջանական կողմը կընդունի այդ առաջարկները եւ ինչ է տալու հայկական կողմին այսպես կոչված շրջանակային պայմանագիրը։ Հնարավոր չէ խոսալ Ադրբեջանական կողմի պատասխանի մասին, քանի որ առաջարկները ամենայն մանրամասնությամբ հայտնի չեն։ Մյուս կողմից պետք է նշել, որ տարբեր առաջարկներ Հայաստանից Ադրբեջան եւ հակառակ ուղղությամբ տեղի են ունենում ու դրանք ընդհանուր գործընթացի մաս են, որը շարունակական է լինելու, բայց դ մենք պետք է սпасենք Թե քո շրջանակային համազանության կամ ինչ որ փաստաթղթի ճորագรรม, քանի որ արկայն բավականին լուրջ խնդիրներ, որոնց լուծումն այսօր գոյություն չունի պատասխանելով մեդիա լաբի հարցերին, ասում է քաղաքագետ Ռոբերտ Ղևոնդյանը, այդ խնդիրները կապված են Ադրբեջանի հավակնությունների հետ ու այդ խնդիրները լուծելու համար դեռևս բավական մեծ աշխատանք կա անելու, ինչը կարծում եմ շփատների կամ նույնիսկ ամիսների հարց չէ։ Այսինքն անգամ միջնորդ կողմերին չի հաջողվում Ադրբեջանի համոզել, որովհետև ըստ էության հայաստանի իշխանությունները պատրաստ ոչ թե այն է որ Ադրբեջանը պատրաստ չէ պայմանագրի կնքմանը, այլ այն որ պայմանագրի առանձին կետերի վերաբերյալ կան հակասություններ, որոնք այսօր հաղթահարելի չեն միջնորդ կողմերն ունەسեփական շահերը եւ այնպես չէ որ միջնորդ կողմերը համոզում են կողմերին կնքել այդ պայմանագիրը, նրանք ելունան մտածումներ, որոնք դեռևս հստակեցման կարիք ունեն, այնպես որ գործընթացը շարունակական է լինելու, բայց հագուցալուսման մասին խոսելը առայժմ իրատեսական չէ։ Համակարծիքիք Նիկոլ Փաշինյանի այն մտքին, որ Արցախի հարցի կարգավորման մասով ներհայաստանյան շրջանակերում կա կոնսենսուս իդեմիս ռուսական առճարկի, պարոն Ղևոնդյան, ստացվում է այդպես, քանի որ ԵԱՀԿ Մինսկի խմբի Ռուսաստանցի համանախագահ Հայ-Ադրբեջանական հարաբերությունների կարգավորման աջակցելու հարցenum ՌԴ արտաքին գործերի նախարարի հատուկ ներկայացուցիչ Իգոր Խովայևի ներկայացած առճարկը փաստացի չի ներժվել Հայաստանի իշխանության կողմից, իսկ իդեն անդիմություն համարող հատվածն էլ որևէ դեմ բան չի ասել, այդ մասով այنيف այդ առաջարկը եւս գործընթացային իմաստ ունի, որովհետեւ առաջարկում կա կետ, որին Ադրբեջանը չի համաձայնում եւ չիլ համաձայնելու ու որովը մեկնել չի կարող ստիպել նրան համաձայնել դրան, թեւ Նիկոլ Փաշինյանը ճիշտ է, որ կա կոնսենսուս, բայց այդ փաթեթը որеве դեպքում չի ընդունվելու ու չի կարող ստորագրվել։ Փաշինյանն ասել է, որ Հայաստանի հանրապետության դիրքորոշումը հստակ է, որ Ադրբեջանի զորքերը պետք է դուրս գան Հայաստանի օկուպացված տարածքներից։ Ըստ էության միջազգային հանրությունը աջակցում է մեր այս դիրքորոշմանը Հապկը կայանալի գագաթնաժողովում Ռուսաստանը հստակ արձագանք կտա ադրբեջանական ցորցողություններին եւ Հապկի մասով Փաշինյանի սպասելիքները կարթարացվեն։ Իհարկե, չի արձագանքի Հապկը այսօր առաջին հերթին խնդիր ունի ապաերազմում Ռուսաստանի ներգրավված լինելու հետ երկրորդը Հապկի գլխավոր դերակատարները նկատիունեմ առաջին հերթին Ռուսաստանի եւ Բելարուսի նախագահներին իրավիճակների եւ միջազգային հարաբերությունների վերաբերյալ առանձնահատուկ opatկերացումներ ունեն, որոնք չեն համապատասխանում միջազգային հարաբերություններում գործող opatկերաց ապերը քան պայմանագրային պարտավորությունները ինչի մասին էլ վերջին տեսակետի ժամանակ բացահայտ ասած Բելարուսի նախագահ Ալեքսանդր Լուկաշենկոն հապկից ուղակի պետք է սпасել այնինչ հնարավոր է այդ դաշտում իրականություն դարձնել ուրիշ ոչինչ եթե Ռուսաստանն իրերը իրենց անունով չի կոչում որքանով կկարողանա ստիպել համոզել Ադրբեջանին որ անգամ իրեն ձեռնտու կետերը տեղ գտնեն Հայաստանի եւ Ադրբեջանի միջև կնքվելիք հնարավոր փաստաթղթում Ադրբեջանին համոզել առավել եւս ստիպել չի հաջողվի այսօր Ռուսաստանը չունի այդ ռեսուրսը պ Ռուսաստանը ԱՄՆ-ն կամ մեկ ուրիշը սեփական շահերն ու մտեսումներն է փորձում ներառել այդ վերջնական համաձայնության եւ ընդհանցի գործընթացների մեջ։ Ռուսաստանը իհարկե փորձելու է առաջ շարժվել հենց այս դրամաբանությամբ, կստացվի թե ոչ կախված է աշխարհ քաղաքական իրավիճակից եւ քանի դեռ Ռուսաստան արևմուտք գբախումը շարունակվում է եւ Ուկրաինային չկա գոնե միջանկյալ համաձայնություն այս իրավիճակը առանց հանգուցալուցումների գործողությունների ընդհաձքը շարունակական է լինելու ու չի փոխվելու հասած օգոհամասերը նվիրաբերությամբ տրամադրելուն համաձայնություն տալու մասին հարցը Դարձական կառավարման եւ ենթակառուցվածքների նախարար դնել ծառացան։ Շնորհակալություն մեծ արդյոք վարչապետ հարգելի կորց ընկերներ, ինչպես դուք նշեցիք, իսկապես թեև նախագիծը կառավարության կոմից համայնքային ծերականություն հանդիսացող հողերը նվիրաբերելուն է վերաբերում, համաձայնություն տարումն է վերաբերում, բայց շատ լավ օրինակ է բարելգործական հիմնադրամի համանքի կառավարության համատեղ աշխատանքի որպես, եւ կարծում եմ, արդյունքը շատ լավ է, քանի ինչի մասին է խոսքը, Արմավիր համանքի Միասնիկյան բնակավայրում 88 հեկտար հողատարածք նվիրաբերվում է հայաստանի մարդ ներ հիմնադրամին կամ քոաֆին ընդ որում ծրագիրը նախատեսված է այդag-ի մտլայնել մինչեւ 120 հեկտար տարածքի վրա որը իսկս բնակավայրում քոաֆը իրականացնի այսպես ասած երկրորդ էկոհամակարգային մեծ ծրագիրը դեպիծ հետո կամ կարող են կանվանել քոաֆ smart ծրագիր եւ նախատեսումը մինչեւ 2028 թվականը մոտ 5.5 միլիարդի ներդրումներ իրականացվեն եւ ինքը Ա ամբողջական համալիրում մի շարք գործառույթներ կիրականացվեն՝ մասնավորապես քոա սմարտ ուսումնական կենտրոնը կլինի, համագումարների կենտրոն, միջոցառումների կենտրոն եւ սրճարան, նորարարական գիտատեսական բազմագոհ մանիտ ծրագրեր եւ զարգացման նախաձեռնություններ, քոա սմարտ փորձարարական գիտական ջերմոցային տնտեսություն, ժամանակակից սպորտային համալիր, վերակառուցողական էներգիայի կայան, նորարարական բիզնես գավաթարների կենտրոն եւ ժամանակակից այլ օժանդակ ենթակառուցվածներ։ Ուզում եմ հիշեցնել, որ քոաֆ հիմնադրամը դեռ 2004 թվականից հենց Արմավիրի մարզից է սկսել, այսպես ասած, իր գործունեությունը։ Հիմա Հայաստանի 5 մարզերի 64 բնակավայրերում աշխատում է։ Սա դեպիծ հետո երկրորդ խոշոր էկը լինի։ Հիմա նաև քնարկվում փուլում է Սյունիքում եւս 2 նման նախագիծ իրականացնել, բայց հեռանակարում կա նպատակ ցանկություն Հայաստանի բոլոր մարզերում նման կետրներ ունենալ հիմնականում սա է խնդրում եմ հաստատել այո շատ լավ շնորհակալ եմ պան սանոսյան ինչու ենք մենք այս տարածքը վիրաբերում որովհետեւ ինչպես նշեցիք դա պետք է ուղում լորու մարզի ստեղծած